ես վստահ եմ, որ քո ձեռը կդողա, որովհետև գնաս հասնես վրեժդ լուծելու, այդ աղջիկն աչքի հետ առաջ գալու։ Ես գիտեմ, չի գնացել, հաստատ հետ է գալու։ Ես հիմա ուրիշտեղ չեմ կարող գնալ, ուր գնամ, ես տեղ չունեմ։ Հիմա ես ուզում եմ ինչ-որ ասեմ, դուք բառարար փոխանցեք իրեն, ուզում եմ, որ ինքը լսի։ Ես միշտ քեզ ասել եմ, որ մենք ենք որոշում, ու մեզ ոչ ոք չի կարող բաժանել, ասել եմ, չէ։ Ես քեզ ուղղակի սիրում եմ որպես Մոնիկա, առանց ազգանունի, ուղղակի իմ Մոնիկա։ Դժվար է հասկանալ, որ դու իմ համար շատ, շատ թանկ մարդ ես։